Դուք դիտում եք հեռանկարը։ Հեռանկարի տեղավորումը Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանը, շնորհակալություն Պաչովային։ Շնորհակալություն հրավերի համար։ Սկսենք ամենաաղմկահարույց, ինչպես ասում են լուրերից, հա, ինչ գործառույթ ունեն ռուսաստանցի զինծառայողները Տավուշի մարզում, որոշ կարևոր զինվորական կառույցների վրա ռուսական դրոշն է, ռուս զինվորականները նրանց լուսանկարել են Իջևանում եւ Միշակալ բնակավայրերում, ինչով են նրանք զբաղված, ինչ մանդատի հիման վրա։ Ըստ էության ես մի փոքր այլ մեկնաբանություն տամ ձեր ասացին, այսինքն եղել է հայտարարություն կոնկրետ գործողությունների վերաբերյալ, որի սուտ կամ շինծու լինելու մասին ոչ միայն հրապարակել ենք, այլև ըստ էության այդ լուրերի հերքումը նաև ապացուցվել է բազմաթիվ նաև այլ այցելությունների, այդ թվում մեդիադաշտից, այդ թվում ազգային ժողովի պատգամավորներ տարբեր ֆրակցիաների եւ այլն, հաստատել են, որ որևէ ձևով այնտեղ եկատվությունը, որը հրապարակվել էր մասնավորապես Հրանտ Բագրատյանի կողմից, չի հաստատվել։ Ինչ վերաբերում է ռուսական զինվորների լուսանկարին, որը հրապարակվել էր, ես կարծում եմ, որ դա դրա հետ կապված եւս աժիոտաժը պայմանավորված էր արդեն գոյություն ունեցող որոշակի խոճապային դրամատրության հետ։ Այսինքն, եթե չլիներ դրան նախորդած գործընթացը եւ այդ հայտարարությունը եւ այդ հայտարարության արդյունքում եղած այդ բավականին մեծ խոճապային վիճակը, որովհետեւ այդ օրերին մենք հարյուրավոր զանգեր եւ նամակներ ենք ստանում մեր բնակիչներից, ապա այդ լուսանկարին որևէ մեկը առանձնապես ուշադրություն չէր դարձնի։ Ինչ գործառույթներ ունեն ռուս զինվորները Տավուշի մարզում։ Թույլ տվեք ես այդ հարցին չպատասխանեմ, ես որքան գիտեմ, դա մշտական կամ օրինաչափ գործընթաց է, երևի թե որոշակի հարաբերությունները Հայաստանի Հանրապետության գլխավոր շտաբի եւ ռուսական գլխավոր շտաբի միջեւ ենթադրում եմ, եւ ավելի լավ է այդ հարցի պատասխանը, եթե դա հարաբերական ենթակա է, դա պաշտպանության նախարարությունը, այն որ այդ լուսանկարում հրապարակված էին իսկապես ռուսական զինվորական հագուստով զինվորականներ, այո, դա ճիշտ է, որ հարաբերակվել է, բայց որից եմ կրկնում, եթե դա լիներ այս ստանդարտ իրավիճակում, երբ որ հայտարարություն չկար եւ որևէ մտահոգություն չկար, այդ լուսանկարը որևէ հետևանք չէր ունենա։ Որտեղից են ասեկոսենները, որտեղից են լուրերը, որոնք ըստ ձեզ սուտ են, երևի նրանից, որ պետական կառույցները, նաև ձեր կառույցը ժամանակին ճշգրիտ ինֆորմացիա չեն տալիս եւ հնարավորություն են տալիս ենթադրությունների համար, թե ռուսները եկել են, չգիտեմ, ինչ որ սահմանազատումներ անելու, կամ ռուսները եկել են մեզ ադրբեջանցիներից պաշտպանելու, նման բան ենթադրությունները արվում են տեղեկատվության պակասի պատճառով, համաձայն եք։ Շատ ճիշտ եք, եւ դրա համար ես կուզեմ 3 հարցի անդրադառնալ այս առումով, երրորդ հավելի խորքային։ Առաջինը, ես կարճ անդրադառնամ այն հանգամանքին, որ դեռևս սրանից առաջ արդնվազն 2 էտապով նմանատիպ տեղեկատվություն արդեն շրջանառվել էր Տավուշի մարզի եւ հայ-ադրբեջանական սահմանի Տավուշյան հատվածի վերաբերյալ, եւ երկուսն էլ հերքվել էր։ Մենք առաջին անգամ փորձեցինք հասկանալ, որտեղից է գալիս տեղեկատվությունը, եւ այդ ուսումնասիրությունը մեզ տարավ ադրբեջանական աղբյուրի, խոսք անկլավների մասին է։ Այո, ադրբեջանական աղբյուրի Telegram-յան մի ալիքի վրա մենք ուրեմն գտանք այն հրապարակումը, որը վերաբերում էր իբր հայտարարության ինչ որ վերսիայի, որտեղ որ նշվում էր նաև Ազախի շրջանի մասին, դրանից հետո նոյեմբերի 9-ի հայտարարության մասին է, որի ծևագրում իբր հայտնվել էր այդ տեղեկությունը անկլավների մասին, եւ վերջնական տեքստում չկար։ Այո, եւ պաշտոնական տեքստում չկար, չասենք վերջնական տեքստում, որովհետեւ դեռ չեն կարող ասել, դա եղել է նախնական տեքստ, թե ընդհանրապես ապատեղեկատվություն է եղել։ Պաշտոնական տեքստում դա բացակայում էր, եւ ես ճիշտն ասած դրանից հետո նաեւ հայտարարեցի, որ մենք չպետք է այդ հարցը դրենք քննարկման տակ, որովհետեւ օրինակ այսպիսի
վարժանք անենք, եթե այդ հայտարարությունը լիներ օրինակ ադրբեջանական կողմում, ոչ մեկի մոտ ինչ-որ հարց չէր առաջացնի եւ մտահոգություն չէր առաջացնի, թե ինչու է ադրբեջանական կողմը շահարկում այդ թեման, բայց իմ կարծիքով իսկապես խնդրահարույց է, երբ որ հայկական կողմը կարևոր չի ով պատգամավոր լինի, ընդդիմություն լինի, իշխանություն լինի, ուղակի քաղաքացի լինի, շահարկում է այդ թեման։ Երկրորդ հարցը ինչու է այդ տեղեկատվությունը, ինչու կա այդ տեղեկատվությունը, ինչու է լարվածությունը այդքան մեծ։ Բնականաբար այդտեղ պատճառը նաև պարտությունը, որ մենք կրել ենք պատերազմից հետո, եւ մենք գտնվում ենք բավականին էմոցիոնալ լուրջ ճնշման տակ, եւ չենք դուրս եկել դեռևս այդ վիճակից, եւ ցանկացած փոքրիկ առիթ ինքը պատճառ է շատ ավելի մեծ հետևանք ունենալու այս տեսանկյունից, եւ երկրորդը ես համարում եմ էմոցիոնալ ֆակտորը, բայց ձեր թույլտվությամբ երրորդը, որ ես ամենաշատն եմ կարևորում, խոսում է տեղեկատվական քաղաքականության, մասնավորապես տեղեկատվական անվտանգության դաշտում մեր խնդիրների մասին։ Խոսքը վերաբերում է հատկապես բնակչության եւ մեր հատկապես սահմանային համայնքների, որոնք ավելի խոցել են այս տեսանկյունից, դիմակայնության բարձրացմանը, որի մեջ է մտնում նաև տեղեկատվական անվտանգությունը, եւ այս ուղղությամբ մենք այս օրերին ավելի համոզվեցինք, որ ավելի արագ պիտի շարժվենք, չնայած անցած տարի հուլիսյան դեպքերից հետո մենք բավականին լայնամասշտաբ ծրագրեր սկսեցինք այս առումով, մենք իջևանում բացում ենք դիմակայնության կենտրոն, որը հիմնականում կրթական կենտրոն պիտի լինի, մենք դպրոցներ ենք մտցնում դիմակայնություն առարկա չէ, բայց դասընթաց, որպեսզի մեր երեխաները բոլորը ավելի լավ դիրապետեն այդ գործիքներին, այդ մեդիագրագիտությունն է, թե ինչն է։ Տեղեկատվական, բայց դա մեդիա չի կարելի ասել, ավելի շատ կիբեր գրագիտություն, այսինքն ավելի շատ ինչպես պաշտպանվել մեդիա տերորի կամ տեղեկատվական տերորից, ինչպես հավասարակշիռ պահել։ Մեր երկիրը գտնվում է ըստ էության տոտալ պատերազմի մեջ, հա, այսինքն ինչ կարող ենք դա իհարկե տարբեր մեկնաբանություններ տալ տարբեր ժամանակներում, սևդո պատերազմ եւ այլն, բայց դե ֆակտո անկախությունից ի վեր մենք պատերազմական իրավիճակից դուրս չենք եկել, քանի որ նույնիսկ այսպես զինադադարի շրջանում մենք անընդհատ ունենում ենք որոշակի խնդիրներ, եւ մեր սահմանները պաշտպանվում են զինված ուժերի կողմից, ոչ թե սահմանապահ զորքերի կողմից, եւ դա արդեն ահագին բան է ասում։ Սա նշանակում է, որ մեր հասարակության տեղեկատվական հատկապես անվտանգային գրագիտությունը պետք է լինի ա բարձր մակարդակի, երկրորդ մենք շատ ավելի նուրբ եւ բացախնդիր պիտի մոտենանք այնպիսի թեմաների, որոնք շահարկվում էին վերջին օրերի ընթացքում։ Պարոն Չոբանյան, նախ ողջունել է, որ դուք արտասանացիք պարտություն բառը, որտեղ որոշ իշխանավորներ չեն ընդունում, որ մենք պարտվել ենք, դա մի կողմ դնենք։ Դուք եւս մեկ անգամ կարող եք ասել, որ ադրբեջանական անկլավները, որոնք գտնվում էին, նախին անկլավները, որոնք գտնվում էին Լավոշի մարզում, երբեք ադրբեջանին չեն հանձնել։ Մեր կողմից ընդունվող սահմանը այն սահմանն է, որտեղ կանգնած է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները, եւ մենք դե ֆակտո սահման ընդունում ենք դա։ Ես մեկ վտանգ եմ ընդամենը տեսնում այս թեման քննարկելու համար, եւ այդ վտանգը գալիս է միայն մեկ տեղից, Ադրբեջանից, եւ ցանկացած նմանատիպ վտանգի դիմագրավելու համար մեզ պետք է ուժեղանալ, ունենալ ուժեղ տնտեսություն, ուժեղ բանակ, ուժեղ անվտանգային համակարգ։ Ովքեր են դասավանդում կամ պետք է դասավանդեն այդ դիմակայության, ձեր ասած, ուրեմն առարկան կամ չգիտեմ խնդիրները։ Դիմակայության կենտրոնը, որը բացում ենք Իջևանում, դա առաջին կենտրոնն է Հայաստանի Հանրապետությունում, դա մենք իրականացնում ենք Կարմիր Խաչի Հայաստանի գրասենյակի մեր գործընկերների հետ։ Առաջին этаպում պետք է իրականացվի ուսուցիչների ուսուցում, այսինքն TOT-ի է կոչում, Training of Trainers, որի ժամանակ Կարմիր Խաչի գործընկերները կներգրավեն համապատասխան էքսպերտների, այդ թվում արդ երկրից, եւ մենք հիմա դպրոցներում կատարում ենք ընտրություն, եւ տարբեր դպրոցներում ելնելով մանկավարժական անձնակազմի առանձնահատկությունից մենք կտրենք, այսպես կարևոր չի, որ դա անի օրինակ ռազմագիտության ուսուցիչը կամ դա անի աշխարհագրության ուսուցիչը, այսինքն մենք ուղղակի կընտրենք այն մարդկանց, ովքեր որ ի վիճակի կլինեն բավականին գրագետ ձևով անցկացնելու, եւ դա կախված կլինի նաեւ TOT-ների արդյունքներից, որի ժամանակ մենք կընտրենք ոչ թե մեկ ուսուցիչ, այլ մի քանի ուսուցիչ յուրաքանչյուր դպրոցից, որպեսզի նաեւ ընտրանք ունենանք։ Մի քանի օր առաջ ձեր մարզի բնակիչները փակել էին նոյեմբերյան Երևան ճանապարհը եւ պահանջում էին ձեր հետ հանդիպում, եւ դուք հանդիպեցիք։ Ինչի մասին էիք դուք զրուցում։
Առաջինը զրուցեցինք նրա մասին, որ ճանապարհ փակել չի կարելի, որովհետև դա ռազմավարական ճանապարհ է։ Բացի նրանից, որ դա դրսին կապող մեր հիմնական զարկերակն է, ապա նաև գիտեք, որ այդ խաչմերուկը կապում է Նոյեմբերյանը եւ Բերթը, որոնք երկուսն են ռազմավարական տարածքներ են եւ անընդհատ այնտեղ կարող են լինել։ 18 թվականի նույնպես չէր կարելի փակել։ 18 թվականի մասին հիմա չենք խոսում, որովհետև ես հիմա կշարունակեմ ինչու, որովհետև ինձ երբևէ որևէ մեկը չէր դիմել հանդիպելու համար, որովհետև դուք լսեցիք հավանաբար կամ կարդացիք, որ հայտարարված էր այնպես, որ փակել են ճանապարհը պահանջելով մարսպետի հետ հանդիպում։ Այսինքն մարսպետի հետ հանդիպումը ազատ է, եւ ես իրենց էլ հայտարարեցի դրա մասին, որ իրենք ուղղակիորեն կարող էին գալ մարսպետարան եւ հանդիպել, եւ իրենք էլ գիտեին դրա մասին, երևի թե ուղղակի ուզում էին որոշակի հնչեղություն տալ իրենց ակցիային։ Այո, ճանապարհը ցավոք սրտի, այսպես մոտավորապես 10 րոպեով փակվել է միակ կողմանի, բայց իրենք էլ ուրեմն այդ քաղաքացիները այցելեցին ինձ, ասացին, որ մեր խնդիրը քաղաքական չէ, դրա համար ես չեմ ուզում քաղաքականացնեմ, ասեմ, թե որ քաղաքական ուժն էին իրենք ներկայացնում, բայց տեղի ունեցել շատ կոնստրուկտիվ քննարկում, մեկ վերապահությամբ, որ մեր քննարկման ժամանակ մենք կարծես թե որոշեցինք, որ որոշակի հատվածներ մեր հանդիպումի չհրապարակել, որտեղ իմ մտածումը նաև այն է, որ կան թեմաներ, որոնք պետք է քննարկվեն սենյակների պատերի մեջ եւ սեղանի շուրջ, եւ դա հրապարակային քննարկման առարկա չի, որը կարող է օրինակ վտանգավոր լինել կամ գրագետ չլինել թշնամիների հետ հարաբերությունների առումով։ Եվ հրապարակվեց այդ հանդիպումը ամբողջությամբ։ Ես ասում եմ, որ պայմանը չպահվեց, բայց այնտեղ ոչինչ առանձնապես չկար, որը համար մենք այսօր կարող ենք զղջալ, եւ հրապարակումից էլ այդ վիդեո նյութից կարող եք տեսնել, որ շատ կոնստրուկտիվ քննարկում է եղել է փոխհմբռնում, եւ ըստ էության իրենք ամբողջությամբ բավարարված ֆիքսել են այն բոլոր մտահոգությունների, ուրեմն հանգուցալուծումները, որոնք որ իրենք ունեին։ Ճանապարհ փակելու մասին, երբ որ դուք 18 թվականին փակում էիք, դա ինձ համար անհարմարություններ էր ստեղծում, ճիշտ այնպես, ինչպես անհարմարություններ է ստեղծում Պարամեմ փողոցի հատվածի փակելը։ Ին որն է տարբերությունը։ Ես կարծում եմ, որ առաջին ամենամեծ տարբերությունը, որի մասին քիչ առաջ նաև ես ասացի, դա այն է, որ երբ որ ելք չի մնում որևէ խնդիր լուծելու համար, դու գնում ես ծայրահեղ մեթոդների, բայց երբ որ առաջի երկրորդ երրորդ տարբերակը կա, դու նախ պետք է գնաս այդ տարբերակներով, նոր գնաս ծայրահեղ մեթոդի։ Այսինքն լուրերն են խնդիրը, որ հուզում էին Տավուշի մարզի բնակիչներին, հա, ոչ միայն ճանապարհ փակող, այլև ընդհանրապես։ Թե իրականությունը, սոցիալ-տնտեսական իրականությունը, նաև անվտանգային, որը բնականաբար 4 ամսվա խնդիր չէ, 30 տարվա խնդիր է։ Բացառապես լուրերը գոնե այս դեպքում եւ արձագանքներն էլ բնակիչների կողմից հետագայում, երբ որ արդեն բոլորը հասկացան, որ ոչինչ չկա, դա ուղղակի ապացուցեցին։ Բացառապես այն հայտարարությունը եւ այդ հայտարարությունից հետեւող այլ հայտարարությունները, որտեղ դուք ինձանից լավ գիտեք, որ առաջին ալիքը տեղեկատվության բազմապատիկ ավելի հզոր է, քան թե երկրորդ ալիքը, դրա համար այդ տեղեկատվությունը ուղղակի շրընդալից կերպով տարածվեց, բայց մենք ինչքան էլ հետո սկսեցինք աշխատել, չկարողացանք լիարժեք եւ արագ կերպով խնդիրը լուծենք։ Տևեց դա մի քանի օր, որի ընթացքում բնականաբար եղան բավականին նաեւ մեծ վնասներ, որոնցից կարելի է ասենք, օրինակ ես կարողացնեմ 3 վնաս։ Առաջինը դա բարոյական վիճակն է մեր սահմանում ապրող բնակչության, իրենք պետք է շատ հաստատ լինեն իրենց ապահովության տեսանկյունից։ Երկրորդը, դա նորից եմ կրկնում, տեղեկատվական քաոսն է, որը որ ամեն անգամ որոշակի նույնիսկ անկանխատեսելի հետևանքներ է ունենում, եւ երրորդը դա տնտեսական էֆեկտն է, որտեղ օրինակ այդ նույն տարածքում մենք ունենք ներդրումային ծրագրեր, եւ գոնե մեկ ներդրումային ծրագրի մասով մենք ունենք օրինակ հիմա պրոբլեմ, որը այդ որի մասին ինձ ուղղակիորեն ասել են, իհարկե մենք բանակցում ենք, շարունակում ենք աշխատել մարդկանց հետ, հավաստիացնել, որ այդպիսի բան չկա եւ այլն, բայց ասել, որ ես ալիքը լիարժեք մարել է այն բոլոր շրջանակներում, որը դերակատարություն ունի Տավուշի մարզում, դա այդպես չէ, եւ տնտեսական առումով սա եւս մեծ հարված է։ Ինչ հարաբերություններ ունեք ձեր տարածաշրջանի զինված ուժերի կորպուսի հրամանատարի հետ, որը 2 օր առաջ կրկին պահանջեց, հերթական անգամ պահանջեց վարչապետ Փաշինյանի
կառավարության նաև ձեր հրաժարականը։ Գործնական հավասարակշռված հարաբերություններ, ինչպես եղել է 2 տարի առաջ, 2 տարվա ընթացքում, երբ որ ես պաշտոնավարել եմ, այնպես էլ այսօր, որովհետև նաև 2 օր առաջ ես հանդիպում եմ ունեցել կորպուսի հրամանատարի հետ, նաև այդ օրերի այդ աժոտաժի հիմքով եւ նաև կարծեմ ինքը նաև հրապարակային է հայտարարել, որ անկախ այս քաղաքական հայտարարություններից զինված ուժերը կատարում են իրենց արժեք դրված խնդիրը եւ կոնկրետ 3-րդ բանակային կորպուսը եւս իր ծառայությունը կատարելու սահմանի պահպանության անվտանգության առումով որևէ բան չի փոխել իր գործելավոճի մեջ։ Այսինքն հրամանատարը ձեր հետ հանդիպելուց չի պահանջել ձեր հրաժարականը։ Անշուշտ մենք հանդիպել ենք գործնական հարցով եւ ունենք ըստ էության փոխ համաձայնեցված մոտեցում բոլոր այս հարցերի շուրջ եւ որևէ այսպես առարկություն մեկս մյուսի հանդեպ գործնական առումով չունենք։ Որոշ ժամանակ առաջ Դիլիջան համայնքի ղեկավարի ժամանակավոր պաշտոնակատարը նշանակվեց մի անձ, որի լրացրած տեղեկանքում ինչ որ բաներ կային կամ չկային, տվյալ դեպքում դա չի կարևորը։ Կարևորն այն է, որ որքան գիտեմ օրենքով, սահմանած կարգով ձեր առաջարկությամբ պետք է նշանակվի այդ պաշտոնյան։ Դուք ծանոթացել եք այդ մարդու հետ, դուք իսկապես առաջարկել եք այդ անձին եւ դուք ծանոթ եք նրա ինտելեկտին եւ գիտելիքներին։ Օրենսդրությամբ այդպեսի պահանջ չկա, մարդ պետի առաջարկությունը քաղաքների քաղաքային բնակավայրերում պաշտոնակատարի նշանակումը կատարվում է վարչապետի կողմից, գյուղական բնակավայրերում մարդ պետի կողմից։ Ես իմ տեսակետն եմ ունեցել այդ հարցի վերաբերյալ եւ կուզեմ 2 հանգամանքի անդրադառնալ։ Առաջինը, ես կարծում եմ, որ նույնիսկ օրենսդրությամբ պետք է սահմանվի կրթական ցենս նմանատիպ պաշտոնների համար, որովհետեւ այնուամենայնիվ այդ պաշտոնյան բավականին բարձր պաշտոնյա է եւ առնվազն ինքը ունի բազմաթիվ ենթականներ, որոնց համար պարտադիր բարձագույն կրթություն ունենալը պարտադիր է։ Երկրորդը, որ ես ուզում եմ այնուամենայնիվ նշել, դա այն է, որ այդ նշանակումից հետո մենք գործնականում իրականում ունենք բավականին դրական տեղաշարժել արդեն Դիլիջանում 2 շաբաթվա ընթացքում։ Այսինքն սա ցույց է տալիս, որ այնուամենայնիվ կա որոշակի փոփոխություն եւ միայն կրթական ցենզով չի պայմանավորված, բայց նաեւ ինձ ճանաչողները գիտեն, որ ես ջատագով եմ կրթամշակութային, ուրեմն բաղադրիչի առաջնայինության, առավել եւս Դիլիջան համայնքում, որը ես համարում եմ մշակութային քաղաք, եւ ես կարծում եմ, որ ժամանակի ընթացքում, մինչեւ առաջիկա ընտրություններ, համայնքապետի ընտրություններ, այս հարցերը ավելի հստակ իրենց պատասխանները կստանան։ Արդեն որոշ անգամ կառավարության որոշմամբ հետաձգվում է Իջևան համայնքի ղեկավարի ընտրությունները, ինչու՞։ Ինչպես գիտեք, այս պահին համայնքապետերի ընտրությունները ոչ միայն Իջևանի, տվյալ դեպքում նաև Դիլիջանի, հա, մենք ունենք արդեն այս դեպքը եւ ժամանակավոր պաշտոնակատար նշանակվեց եւ ընտրությունները դեռեւս չեն նշանակվել։ Այդ պատճառով դա պայմանավորված է Հայաստանի Հանրապետությունում ռազմական դրության հետ։ Ձեր ընդդիմախոսները պնդում են, որ Իջևան համայնքի միավորումը համայնքի խոշորացման ծրագրով արդեն որը հաստատվել է ազգային ժողովի կողմից եւ կառավարության, արվում է քաղաքական նպատակներով, քաղաքական նկատառումներով, որպիսի քաղաքապետի ներկայիս պաշտոնակատարը մնա այդ պաշտոնում։ Ուրեմն համայնքների միավորումը բավականին երկար քննարկված թեմա է, գոնե մեզ մոտ եղել է մի քանի քննարկում բոլոր համայնքների ղեկավարների հետ, գյուղական համայնքների ղեկավարների հետ, եւ ի սկզբանե եղել է բացարձակ մեծամասնության դրական մոտեցում համայնքի խոշորացմանը, հետո մենք ունեցել ենք 100%-անոց կոնսենսուս այս տեսանկյունից։ Ես անդրադառնամ այդ հարցի համակտերի միավորման 2 կարևոր հանգամանքի, որը որոշակի պատասխան կտա այս առումով։ Առաջինը, դա արդեն գոյություն ունեցող փորձն է։ Մենք ունենք արդեն Տավուշի մարզում Դիլիջան, Բերդ, Նոյեմբերյան, Կողբ, Այրում խոշորացված համայնքներ, եւ այս փորձը ցույց է տվել, որ սա արդարացված է համայնքներում տնտեսական ենթակառուցվածքային ծրագրերի իրականացման տեսանկյունից։ Մենք ունենք համայնքներ Իջևանում, գյուղեր, եւ դրանք
եւ դրանք բավականին շատ են, որոնք օր-օրի սպասում են այս միավորմանը, որովհետեւ այսօր իրենց հնարավորությունները թույլ չեն տալիս ենթակառուցվածքային ծրագրեր իրականացնելու։ Եվ երկրորդ հանգամանքը, որ ես ուզում եմ նշեմ, ես շատ վաղուց եմ նշել այս մասին, որ իմ կարծիքով որևէ բնակավայր առանձին զարգացման հնարավորություն չունի, եւ ժամանակին սովետական տարիներին, երբ որ ստեղծվել են այդ շրջանային միավորները, դրանք շատ փոխկապակցված եւ օրգանիկ միավորներ էին, որտեղ կար քաղաքը եւ կարող կային գյուղերը, որոնք որ փոխկապակցված են այդ քաղաքի հետ։ Եվ մեր խոշորացման փորձը մասնավորապես Դիլիջանում եւ Բերթում ցույց տվեց, որ դա իսկապես արդարացված է, առավելևս որ այդ մարդիկ իրենց նաեւ իդենտիկ զգում են որպես այդ տարածաշրջանի ներկայացուցիչ, այսինքն Իջևանի ցանկացած գյուղից Երբ որ հարցնենք, օրինակ, որտեղից ես, կասի, որ Իջևանից եմ, հա, հնարավոր է կասի, ասի նաև Սևքարից եմ, իհարկե, բայց կասի Իջևանից եմ, Բերթի կասի Շամշադինից եմ, Նոյեմբերյանը կասի Նոյեմբերյանից եմ։ Դուք հետևաբար շահագրգռվածություն չունեք, որ ներկայիս պաշտոնակատարը քաղաքապետի մնա իր պաշտոնում։ Ես կարծում եմ, որ ընտրությունները ավելի լայն հնարավորություն են տալու դրա համար, այն առումով, որ բացի Իջևան քաղաքից այդ ընտրությունների մասնակցել են նաև մնացած 17 համայնքների կամ գյուղերի յուրական բնակավայրերի ընտրողները, եւ սա ավելի է մոտեցնելու օբյեկտիվություն այս ընտրության։ Վերջին հարցը ներդրումների մասին, դուք դրա մասին բազմիցս խոսել եք նաև այս ստուդիայում, եւ Քայլիր Տավուշ փառատոնի ժամանակ դա խոսվեց, եւ ես կցանկանայի, որ դուք կոնկրետ ասեիք այս երկու տարում ինչ ներդրումներ են արել։ Այսինքն X գործարարը արել է Y չափի ուրեմն ներդրումը, որի արդյունքում բացվել է Z ձեռնարկությունը։ Ես, քանի որ դրանք դա շատ լայն է, ես փորձեմ անդրադառնալ մի քանի դեպքերի, այսպես մտքով Դիլիջանից գնալով մինչև Այրում, հա։ Առաջինը Դիլիջանում ամենամեծ ծավալի ներդրումային ծրագրերը այսպես օբյեկտիվորեն վերաբերվել են ቱրիզմի ոլորտին։ Օբյեկտիվորեն դա չի նշանակում, որ մեր նախապատվությունը դա է, դա նշանակում է ուղղակի այսօր Դիլիջանի ներուժը եւ հետաքրքրությունը հատկապես ቱրիստական ոլորտում է։ Մենք երկրորդ երկու տարիների ընթացքում ունեցել ենք տասնյակ այսպիսի ներդրումային ծրագրեր, որոնց մեջ նաեւ բավականին փոքր ծրագրեր են, որոնք իրականացվել են եւ դրանց մեջ կան ծրագրեր, որոնք առանձնահատուկ կարելի է նշել։ Իդեպ ներդրումային ծրագրերի մասին խոսելուց մենք պետք է հասկանանք, որ գործ ունենք երկու թեմայի հետ գլոբալ։ Մեկը նոր ներդրումային ծրագրեր, մյուսը արդեն գոյություն ունեցող բիզնեսների ընդլայնում, որը քիչ ավելի կարևոր չէ, քան թե նոր ներդրումային ծրագիր, որովհետև իր հետևանքը նույնիսկ երբեմն ավելի մեծ է լինում։ Ասենք օրինակ Դիլի ուրեմն պանրագործարանի եւ խոշոր տոմային ֆերմայի զարգացումը վերջին երկու տարիների ընթացքում։ Դա երկու տարվա ընթացքում է բացվել։ Չէ, բացվել է ավելի շուտ, բայց երկու տարվա ընթացքում ինքը շատ արագ աճել է, բայց մենք երկու տարվա ընթացքում ունենք տասնյակ ቱրիստական հանգրվաններ Դիլիջանում, որոնք բացվել են, ասենք, պրոյեկտներից ամենամեծը Դիլիջան տուն պրոյեկտն է, որը ոչ միայն հյուրանոցային համալիր է, այլև ինքը հիմա զարգանում է եւ դառնում է թաղամաս։ Այսօր Դիլիջանում այս պահի դրությամբ իրականացվում է մոտորապես 4 խոշոր ուրեմն բնակարանային ծրագրեր, որոնք որ ասես նորություն են ընդհանրապես Տավուշի համար, ոչ միայն Դիլիջանի համար, եւ եթե դրանց թիվը 4-ը նշանակում է իսկապես մեր բնակչությունը ցանկություն ունի Դիլիջանում ձեռք բերելու ապարտմենտներ, ասիկա բնակարաններ։ Դիլիջանից այսպես ուրեմն Դիլիջանում այսօր իրականացվում է բավականին խոշոր տեխնոլոգիական ներդրում, ստեղծվում է ուրեմն տեղեկատվական Դա ավելի ժամանակով եք ասում, ստեղծվելու է։ Չէ, հիմա ասիկա իրականացում է կառուցումը եւ սարքավորումների տեղադրումը, ուրեմն տվյալների կենտրոն եւ արևային ֆոտովոլտային վահանակների արտադրություն։ Տուրիստականը ես չնշեցի, դրանք շատ են այդ հյուրանոցները, որոնք որ իրականացում են։ Գալով ուրեմն գալով դեպի Իջևան, Իջևանում բարեբախտաբար այսօր իրականացում են մի քանի հյուրանոցային խոշոր ներդրումներ, ինչի՞ եմ ասում բարեբախտաբար, որովհետեւ ի տարբերություն Դիլիջանի, Իջևանում այս սերվիս մակարդակը մի փոքր թույլ է եւ այս հյուրանոցները կառուցվել են։ Այո,
այո, հյուրանոցները կառուցվել են պանդեմիան խանգարեց բացումը իրականացնելու համար։ Այսօր Իջևանում նաև անուններով կարող եք ասել այսի հյուրանոցը։ Ասենք, օրինակ Իջևանատուն հյուրանոցը, որը գտնվում է Իջևանի մուտքի մոտ, շատ գեղեցիկ հյուրանոց է կառուցվել, կամ Իջևանի նախկին հյուրանոցը, Իջևան հյուրանոցը, կարծեմ Իջևանը հենց կոչվել, որը որ այսօր վեր է ածվում բնակելի ուրեմն շենքի։ Դիլիջանում Գոշ համայնքում ստեղծվեց բավականին խոշոր եւ ունիկալ մի անասնաբուծական ферма, անգուսների ուրեմն ферма, որը մսատու տավարաբուծության ունիկալ ծրագիր է եւ առաջինը որպես առանձնացված այսպիսի մասնագիտացված ферма դա Գոշում էր եւ Գոշի հաջողված պատմությունն էր պատճառը, որովհետեւ ես նախապատմությունը գիտեմ, որ հաջորդ ферման անցած տարի ստեղծվեց ջերմուկում, էլի անգուսների, սև անգուսների։ Ուրեմն այդ նույն նմանատիպ ծրագրեր ես հիմա կարող եմ տասնյակ թվել, բայց գանք միջև այրում, որպեսզի երկար ժամանակ չկորցնենք, այրումում եւ մեզ համար հատկապես շատ կարեւոր է այգեգործական ծրագրերի իրականացում։ Ինչու է շատ կարեւոր, որովհետեւ մենք հսկայական տարածք ունենք, որը որ չի օգտագործվում։ Իսկ այգեգործությունը ինքը ոչ միայն ուղակի պատուղի այգեգործությունը սկսեցին զբաղվել այս երկու տարվա ընթացքում։ Ուրեմն այս երկու տարվա ընթացքում էական փոփոխություն է կատարվել այգեգործական ծրագրերում, որտեղ ուրեմն նախ ընտրվել են հիմնական այն արժեշտությունները, որտեղ կան ամբողջ ընթացքը ու ամբողջը ուղղված է արտահանմանը, եւ երկրորդը սկսում են ներդրվել ինտենսիվ այգիներ, որոնք ավելի մեծ արժանավետություն են տալիս։ Այսինքն մեր քաղաքականությունը հետեւյալն է, որպեսզի գյուղատնտեսությունը դառնա շատ ավելի արժանավետ։ Ընդ որում, պարոն Աբրահամյան, խոսքը վերաբերում է կարգով բազմապատիկ արժանավետ գյուղատնտեսությանը։ Մենք ես արդեն մեկ անգամ հայտարարել եմ, որ մենք հիմա իրականացնում ենք այս տարի ենթակառուցվածքային խոշոր ծրագիր ենք իրականացնում, որի շրջանակներում հազարավոր հեկտարներ պետք է նոր ворոքելի դառնան եւ նոր այգեգործական հնարավորություն ունենան։ Չворոքվող հողատարածքի արտադրանքը ֆինանսական առումով առավելագույնը 250,000 դրամ է։ Ворոքվող հողատարածքի արտադրանքը նվազագույնը 2.5 միլիոն դրամ է։ Այսինքն մենք նմանատիպ ներդրումներով ընդ որում սկսի վերաբերում նորից եմ կրկնում հազարավոր հեկտարներին մենք կտասնապատկենք այն եկամուտը, որ գյուղացին ստանում էր իր 1 կտոր հողից։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ հեռանկարի տաղավարում էր Տավուշի մարզպետ Հայկ Չոբանյանը։